Բանտում այսա տեղեկություններ են շրջանառվում, որ Մեղրի ու մի շարք պետական կառույցները իրեն փակվում, հա, ստորաբաժանումներ, այդ թվում նաև կադաստրի կոմիտեի Մեղրի ստորաբաժանումը, դուք այս մասով ինչ կարող եք ասել։ Կադաստրի կոմիտեի ստորաբաժանումը Մեղրիում գրասենյակ է, սպասարկման գրասենյակ, որը չի փակվելու այս պայմաններությամբ, այնտեղ պետք չունենք եւ սպասարկող մասնագետ չունենք, երկուսն էլ աշխատանքից ազատվել են, այդ կապակցությամբ գրասենյակը հիմա փակ է, մոտակա օրերը մրցույթ է հայտարարվել, որպեսզի այդտեղի պաշտոնները համալրվեն։ Ազատվել են թե ազատել են։ Չէ, տարիքն է լրացել քաղցարարության, այդ պատճառով ազատվել է պետը, իսկ այն աշխատողը լիդիումի համապատասխան ազատվել։ Երկու աշխատակից ունի։ Այո, սպասարկման գրասենյակը երկու աշխատակից ունի, պետը որպես դիմում առու վաճառքի գործակներ եւ նմանատիպ ստանդարտ պայմանագրերի վավերացում եւ որպես ղեկավար եւ մյուսը որպես դիմում ընդունում։ Երկու աշխատակից է եղել, երկուսը մրցույթով վերադարձել։ Որտեւ քաղցարարության օրենքով ես չեմ բաղ վաղ մրցույթ հայտարարել, մինչեւ պաշտոնը չազատվի։ Պաշտոնը ազատվել չէ, դա իրավունքն է մրցույթ հայտարարել։ Ինֆորմացիա օտար երկրացիները հա շարունակում են Հայաստանում աշխարհգույց ձեռք բերել, թե ոչ այդ տենդենսը ինչպիսին է եւ հատկապես Թուրքիայի ադրբեջանցի քաղաքացիներում է ովքե Հայաստանում աշխարհգույք են ձեռք բերել։ Ստատիստիկ տվյալները ինձ ձեռքի տակ չկան, տարեկան տվյալները ամբողջ 23 թվականի տվյալները ամփոփվում են, մինչև հունվարի վերջ, եթե չեմ սխալվում 26-ը հունվարի կհրապարակվեն մեր կայքեջում եւ այնտեղ որոշակի տեղեկատվություն կա, բայց կոնկրետ, եթե ձեզ կոնկրետ պետության քաղաքացիներին հետաքրքրում, պաշտոնական ուղարկի կար ժամանակում պատասխան։ 27 թվականին են ամենաշատ եղել Թուրքիայի քաղաքացիները Այո, հիշում եմ դա, ժամանակի ստատիստիկ տվյալներով այդպիսին է, կհամեմատեք, որ թվերը կստանա, կհամեմատեք նաև 17-ի հետ, կհամեմատեք նաև 19-ի հետ, էլ եմ ասում, ես օրեկան կտրվածքով չեմ կարող հետևել, թե որ պետության քաղաքացին գույք առնում կամ չի առնում, տվյալները կամփոփեն, այդ տվյալները կհրապարակվեն հրապարակային, դրանից հետո, եթե այլ հարցեր ձեզ մոտ առաջանան, պաշտոնական գրությունը կուարգի կպատասխանեմ։ Բան Թոմասյան, բան ճիշտ եմ, օրինակ, ինչպես բան Թոմասյան հարց եմ տալիս։ Լսում եմ, ինձ ընդեղ ասում են, այդ ընդեղ դուք ասում են, նայեք, ո՞րտեղ նայեք։ Դիվա լավ ձեզ նայեք։ Բան Թոմասյան, Ռուսաստանի քաղաքացիները, հա, օրինակ, ինչպես Ռուսաստանի քաղաքացիներն են դասակարգով կառավարում Հայաստանի անշարժ դեպքում, այնպես էլ Թուրքիայի եւ Ադրբեջանի քաղաքացիների համար Ռուսաստանը զուտ օրինակ դերեց։ Ադրբեջանի քաղաքացի չկա, բայց ադրբեջանցիները կարողանում են։ Նաեւ Թուրքիայի եւ Ադրբեջանի համար կա, թե նրանք անշարժ դեր բերելիս ավելի բարդ են դասակարգերը։ Չէ, Հայաստանի Հանրապետությունում, նայեք, Հայաստանի Հանրապետությունում անշարժ գույքի ձեռքբերման սահմանափակում գոյություն ունի միայն գյուղատնտեսական հողերի վրա։ Գյուղատնտեսական հողերը չեն կարող ձեռք բերել այլ պետությունների քաղաքացիներ, այլ իրավաբանական անձինք, եթե գրանցված են այստեղ կանոն։ Մնացած բոլոր դեպքերում բոլորի համար ընդհանրակարգը նույնն է եւ միևնույն ձևով բոլորն են կարող են դիմել եւ համապատասխան գործարքի կողմ դառնալ։ Պարոն Թոմասյան, իսկ ինչ է կարծում բանում այս պահին անշարժ գույքի շուկայում, ինչ միտումներ են նկատում, որտեղ ասում են, որ շուկայում եւ գներն են նվազում եւ մի քիչ լճացման է գնում դեպի, չնայած որ այս շինարական մեծ ծավալներին։ Տեսեք, նախնական տվյալներով ոչ տարեկան ամփոփը, որովհետեւ նշեցի տարեկան ամփոփը եւ կհրապարակվի, նախնական տվյալներով մենք ունենք գործարքների թվիաճ ամբողջ հանրապետությունում, Երևան քաղաքում որոշակի նվազում է գրանցված, բայց մարզերի ակտիվությունը անհամեմատ ավելի մեծ է։ Գնումների, այսինքն անշարժ գույքի։ Իսկ մի բան էլ, դելիմիտացիա եւ դեմարկացիա հետ կապված, ձեր տեղակալը եւս մասնակցում է հանձնաժողովի կազմը։ Նշում եմ իմ երկու տեղակալները։ Ձեր երկու տեղակալները առավել եւս ինֆորմացիան երկուսից կարող եք ստանալ։ Հիմա առաջիկայում էլի սպասվում է Մհեր Գիրիկյանի գլխավորությամբ հանդիպում, ընդհանրապես քարտեզների մասով հստակեցում կավ, թե ինչ քարտեզների հիմա վրա նարվում է դելիմիտացիան եւ դեմարկացիան։ Ամենակարևորը այստեղ իրավական գնահատականն է, իրավական գնահատականի հիման վրա միայն կարելի ասել, թե որ քարտեզների հիման վրա կարող է արվել, այդ աշխատանքները տարվում են, այդ աշխատանքների համար միշտ պատասխանել եմ, հիմա եւս կպատասխանեմ, կա խումբ փոխվարչապետի ղեկավարությամբ, որտեղ իմ տեղակալներն էլ մասնակից են, ամենօրյա աշխատանք է տարվում, եթե արդյունքներ լինի, ես վստահ եմ, որ իրավական գնահատականն է։ Չեմ ավարտել։ Պարոն Թոմասյան, չեմ ավարտել դեռ։
Երբ որ արդյունքները լինեն, ես վստահ եմ, որ դրանց մասին դուք հրապարակային ծանոթանում։ Նիկոլ Փաշինյանը դժգոհում էր, որ կադաստրի վկայական չունի երկիրը։ Դուք եք հայ այդ կադաստրի վկայական տվողը։ Ոչ, մենք չենք կադաստրի վկայական երկրին տվողը, խնդիրը այսպեսին է։ Պարոն վարչապետի խոսքը ես մեկ անգամ ասել եմ, որ իմ կարծիքով վերաբերվել է նրան, որ Հայաստանի Հանրապետության սահմանները դեմարկացված և դելիմիտացված չեն։ Կադաստրի կոմիտեն տալիս է անշարժ գույքի գրանցման վկայականներ։ Երբ որ Հայաստանի Հանրապետության սահմանները կլինեն դեմարկացված, դելիմիտացված, դա ինքնին արդեն կնշանակի, որ Հայաստանի Հանրապետության սահմանները փաստագրված են և Հայաստանի Հանրապետությունը ունի իր սուվերեն տարածքի վերաբերյալ տեղեկատվություն։ Հարցապետն ասում է, որ անհայտի համար այդ ինչ օրինակ Հայաստանի Հանրապետությունը ո՞րն է, հա։ Ում համար։ Իր համար։ Մենք ասում ենք պետք է պատմենք, թե ո՞րն է Հայաստանի Հանրապետությունը։ Ես որ ճիշտ ասեմ, ծանոթ չեմ։